Իմ մոտ տպավորությունն է, որ դուք բան, որպես ընդդիմադիր ուժ, ոչ միայն դուք, էլի, դուք բան չունեք։ Էմոցիոնալ ինտելեկտ չունեք, էլի, այդ emotional intelligence-ը, որ այսինքն դուք չեք հասկանում ոչ ձեր էմոցիաները, ոչ էլ ժողովրդի էմոցիաները։ Որ ասեն, օրինակ դուք չգիտեք, իսկ մարդիկ ինչ են ուզում։ Մարդիկ ինչ են ուզում ի վերջո։ Դուք անընդհատ վերցրած սեղմում եք մարդկանց ցավի կոճակների վրա։ Ուզում եք, որ մարդկանց ինչ որ տեղը ցավա, որ հետո այդ ցավի մեղավորությունը բարդեք իշխանության վրա, որ հետո գաք մարդկանց ցավի վրա իշխանություն վերցնեք։ Ու դրա համար ենք ասում, որ դուք 20 թվից հետո սկսել եք մահվան վաճառականությամբ զբաղվել։ Դուք արդյունաբերական ռելսերի վրա եք դրել, այդ պրոցեսը հասկանում եք։ Ու հիմա եկել ասում եք, բան, արժանապատվությունից եք խոսում, Գեղամ Մանուկյանը խոսում է բանից, ուրացումից, Արթուր Խաչատրյանը ասում է միջանցք եք տալի, 5 տարի ասում եք միջանցք եք տալի, ժողովուրդ։ Բա Արթուր Խաչատրյանը թող գա մի հատ տանի միջանցքի տեղը ցույց տա։ Նոր առաջարկում էր մեր գործընկերոջն, ասում էր արի տար ինձի սահմանային անցման կետը ցույց տուր։ Բա 5 տարի ասում եք իշխանությունը միջանցք է տալի։ Ո՞ւր է այդ միջանցքը։ Ո՞ւր է այդ միջանցքը, ժողովուրդ։ Կարաք տանեք ինչ որ մեկին մատով ցույց տաք այդ միջանցքի տեղը, չեք կարա տանեք ցույց տաք։